Սիրելի հայրենակիցներ, հաղորդման հաջորդ մասը թվերի մասին է։ Թվերը մեր մեծ ազդեցություն ունեն մեր վրա եւ երբեմն հարցն է, ինչու երբ մարդիկ ծնվել են նույն տարի, ամիս, օր, նույնիսկ նույն ժամի, նույն րոպեին, հա, րոպեների տարբերությամբ, նրանց մոտ ինչու է ճակատագրական իրադարձություններ տարբեր ձևով ընթանում։ Պատասխաններից մեկը, եթե այդ նույն մարդիկ ծնվել են տարբեր ընտանիքներում, ապա նրանց վրա տարբեր են նրանց ծնողների ազդեցությունները, չէ՞, որտեղ տարբեր ընտանիքներում տարբեր դաստիարակություն եւ նրանց բնավորության վրա իհարկե մեծ ազդեցություն ունի շրջապատը։ Իսկ եթե միևնույն ընտանիքում են ծնվում այդ երկվորյակները, եռյակները, զույգերը, ապա նրանց վրա մեծ ազդեցություն ունի նրանց անվան, այո, այդ թիվը, չէ, չէ որ ձայները, թվերը, թեկուս հենց տառերը էներգոինֆորմացիոն դաստում իրենց թրթիրներ ունեն եւ այդ թրթիրների միջոցով հենց նրանք ազդում են մարդու վրա։ Եվ ահա ինչու, երբ որ երկվորյակները կարող են ծնվել նույնիսկ 4 րոպեվա տարբերությամբ, նրանց ճակատագրական այդ իրավիճակները, ճակատագրերը տարբեր ձևով են դասավորվում։ Չնայած դուք հիշում եք, ես հաղորդումներ առաջ խոսել էի, որ նույն օրը ծնվել էին նույն անունով աղջիկները, կանայք, նրանք ունեին որոշակի նմանություններ եւ հենց նույն ճակատագրական խնդրի ունեն, բայց տարբերությունները բավականին շատ են։ Եվ ահա, ինչ ուզում եմ ծանոթացնել ձեզ թվերի ազդեցությունը մարդու վրա, եւ այդ ազդեցությունը ինչպես կարող ենք հաշվել, չնայած բոլորը համարյա տեղեկացված են համացանցից թվագիտության մասին, ուզում եմ խոսել ճակատագրի թվի կամ հոգու թվի մասին։ Իսկ ինչ է իրենից ներկայացնում հոգու թիվը։ Հոգու թիվը դա մեր բոլոր ծննդյան թվերի, տվյալների հանրագումարը ելակետային թիվն է։ Օրինակ բերեմ այսօրվա ծնվածը, հունիսի 30, 2022 թվական, հա, այսպես ենք անում, 3, 30-ը 3, գումարած 6, գումարած 2, 2, 2, և այդ թնվերի հանրագումարը կլինի 15, քանի որ ստացել ենք երկնիշթի 1-5, պետք է էլի գումարենք իրար, և ահա ելակետային թիվը մենք կստանանք 6. Սիրելի հայրենակիցներ, կարող են լինել նաև երկնիշ թվեր կրկնվող 11, 22, 33, 44, նրան գերագույն թվեր են հանդիսանում, և այն մարդիկ, ովքեր կապրեն այդ գերադաս թվերի ազդեցությամբ, ովքեր կգնան հոգևոր զարգացման ճանապարով, նրանց եզերք կպարգևատրի։ Եվ օրինակ 11 թիվը ունի հոգևոր հսկայական ուժ, այլ նաև 22, 33, 44, եթե մարդը զարգացնի իր հոգևորը և իր կյանքը նվիրի մարդկությանը, ապա նա կդառնա ընտրյալ։ Իսկ եթե ընտրի խրախճանքների, ուրախության այդ ուղին, այո, կյանքը վայելելու ուղին, ապա նրա համար կյանքում խոչընդոտները շատ կլինեն։ 11 թիվ գերադաս թիվ ունեցողները հոգևոր ուսուցիչներ կարող են լինել, նա կարող է բժիշկ լինել, որը իր կյանքը կարող է ներդնել մարդկության, այդ մարդկանց առողջացնելու այդ ուղությամբ, կապ չունի, միայն մարդը զարգացնի իր հոգևորը, կապը առ Աստված, Աստվածայինի հետ։ Սիրելի հայրենակիցներ, անցնենք մեկ թվին։ Մեկ թիվը գտնվում է արեգակի ազդեցության տակ, և մեկը մարդկանց տալիս է ղեկավարելու, առաջնորդելու մեծ այդպես ձիրք, այո, տաղանդներ, կարողություններ նաև։ Այդ մարդիկ միշտ ձգտում են առաջինը լինել, նրանք մեծ հաջողությամբ, այո, հանդիպել եմ շատ-շատերին, որոնք, եթե պետական պաշտոնյաներ չեն, եթե չեն գրավում ինչ-որ պաշտոն, այո, ինչ-որ սոցիալական դիրք, բայց միևնույն է, նրանք լիդերներ են, նրանք միշտ սիրում են առաջինը լինել։ Այն մարդիկ, ովքեր ապրում են մեկի թրթրներով, այսինքն հոգու թիվը մեկ է, եթե նրանք զբաղեցնում են որոշակի սոցիալական դիրք, պետք է չտրվեն եսասիրության, նրանք
պետք է այդ մեկի թրթիրները օգտագործեն իրենց, նաև ոչ միայն իրենց անձնական հաճույքների բավարարման համար, այլ պատրաստ լինեն, պատրաստական լինեն օգնելու իրենց ենթականերին։ Նրանք պետք է այդ մեկի թրթիրները օգտագործեն իրենց երկրի, իրենց հայրենիքի բարգավաճման։ Այո, մեկը միշտ լիձեռնած չի սիրում գլուխը խոնարել, ինչպես Արեգակը չի սիրում, հա, Արեգակը, Արյուծը։ Նրանք լիդերներ են, նրանք ղեկավարներ են, բայց նրանք պետք է զգուշ լինեն գոռոզությունից։ Մեկի համար, այո, բավականին այսպես նպաստավոր պայմաններ է թրթիրներով ստեղծում, որպեսզի մարդիկ այդ բացասական հակումներն էլ ունենան։ Հաջորդը, ահա, երկուսը կապված է լուսնի հետ, Արեգակը, լուսինը, ինչպես գիտեք, նրանք լուսատուներ են։ Լուսինը ինչ է տալիս, ինչպես գիտեք, էմոցիոնալություն, զգացմունքայնություն է տալիս, այո, էմոցիաներն են, չէ՞, մարդու, կանացիություն, հեզություն, դրական որակներն են, բայց բացասական որակները դա կարող է տալ կախվածություն տրամադրությունից, էմոցիաներից, հույզերից։ Երկուսը, ինչպես գիտեք, երկու, հա, այսպես, այդ թվի թրթիրներով ապրող մարդիկ պետք է ձգտեն համագործակցության։ Նրանք չեն սիրում մեկ թվի նման լիդեր լինել, առաջնորդ լինել, նրանք անպայման ինչ-որ մեկը պետք է լինի, որ կարողանա համագործակցի, այո, և բավականին հեշտ և դյուրին է ստացում նրանց մոտ համագործակցությունը։ Լուսնի նրանց մոտ, ում հոգուրթիվը երկուսն է, քանի որ լուսնային հանգույցները լուսնի հետ կապված այդ աստղաբանական դիրքեր են, այո, լուսնի հանգույցները, բարձացող և իջնող հանգույցները, երկու թվի ազդեցության տակ ծնվածները պետք է ուշադիր լինեն իրենց կյանքի այդ անցումային փուլերում, և շատերի մոտ հենց այդ փուլերում, եթե կանայք են, հնարավոր է ծնվեն երեխաներ, եթե տղամարդիկ են, ապա փոփոխություններ կարող են լինել իրենց ընտանեկան այդ իրավիճակում։ Օրինակ, լուսնի հանգույցների անցումային փուլերը դրանք, ահա, 18-19 տարեկան, 37-38, 56-57 և 75-74 տարիքային փուլեր են։ Այո, ընտանեկում էլ կարող են փոփոխություններ լինել, ներընտանեկան խնդիրներ էլ կարող են լինել, պետք է ուղղակի լուսնային մարդիկ կարողանան իրենց հեզությամբ, իրենց բարությամբ հաղթահարեն այդ խնդիրները։ Իսկ եթե 11 թվից է ստացվել, ինչպես գիտեք, կան, չէ, ծննդյան տվյալներ, որոնք, երբ որ գումարում ես, ստանում ես 11 այդ երկնիշ թիվը, եթե 11 թվից ենք ստացել երկու թիվը, ապա նրանց համար ավելի լավ է, որ ապրեն 11-ով, այո, ունենան հոգևոր զարգացումը, օգնեն մարդկանց, նյութականին չտրվեն, չնայած շատերի մոտ շատ դժվար է այդ ամենը իրագործելը, տիեզերքի ծրագրերը, ինչև է, եթե 11 թվից եք ստացել երկուս, եթե ձեր երեխաների մոտ է այդպես, ապա դա ստիրակեք նրանց տիեզերական օրենքներին համընթաց, տիեզերքին ներդաշնակ։ Իսկ եթե ցանկանում եք իմանալ, թե ձեր երեխան ինչ ծրագրով է ծնվել, կարող եք դիմել մասնակետի, ով տիրապետում է և թվագիտությանը, և աստղաբանությանը։ Հաջորդը, երեք թիվն է, այո, երեքը տաղանդների թիվն է, սիրելի հայրենակիցներ։ Եթե երեխաների, այս շատ կարևոր է այս հաղորդումը, որ ծնողները տեսնեն և կարողանան հաշվել իրենց երեխաների այդ հոգու թվերը և նրանց դաստիարակեն ըստ տիեզերքի տրված ցուցումների, և երեքը, այո, դա տաղանդներն են, կապված է Յուպիտերի հետ, այն սուրբ երրորդության թիվն է, Հայր, Որդի և Սուրբ Հոգի, նաև երեք թիվը կապում է մեզ անցյալի, ներկայի և ապագայի հետ, այո,
Եվ այն միավորում է մարդկանց տաղանդը, ընդունակությունները և ուրախությունը։ Քանի որ Յուպիտերը հանդիսանում է երեքի ղեկավարը, եթե դուք կարողանաք բացահայտել ձեր մեջ ձեր տաղանդները, ձեր երեխայի մեջ տաղանդները, եթե դուք կարողանաք վերհանել և նպաստավոր պայմաններ ստեղծեք նրա այդ տաղանդները արտահայտելու համար, իմացեք, որ Յուպիտերը մի քանի անգամ շատ կօգնի ձեզ։ Երեքը հրաշալի թիվ է, ուստի օգտագործեք այդ թվի թրթիրները ճիշտ և համատեղեք նաև, եթե այդ տաղանդները դրսևորում են, օրինակ եթե հողի տարերքից ցուլի կենթանակերպում է, այո, ցուլն էլ է արվեստ, առյուծները արվեստ, առյուծը բեմն է, այո, եթե կան երեք և նրանք կենթանակերպով ցուլ ֆինանսաբանկային այդ համակարգում կարող եք նաև օգտագործել, այդ տաղանդները տեսնում ենք երեքն է և ձկների կենթանակերպում, այո, կարող են լինել լավագույն երաժիշները, կարող են լինել լավագույն նկարիչները, եթե կշերքում է, կարող են լինել լավագույն մոդելավորողները, այո, տարբեր են կապված կենթանակերպի հետ, եթե երեխան ունի մոլորակներ կույսի կենթանակերպում, անալիտիկ մտածողությունն է, առողջության, բժշկության ոլորտն է, այնտեղ հաշվարկներն են, հաշվապահությունը, այո, ոլորտները տարբեր են, ուղղակի պետք է համադրեք աստղաբանական քարտեզը և նաև մոլորակների այդ ցուցումները։ Եվ եթե հիշում եք, Յուպիտերն էր հանդիսանում երեք թվի հովանավորը և ովքեր ունեն այդ թիվը, ովքեր առաջնորդում են նրա թրթիրներով, նրանց համար շատ կարևոր կլինի Յուպիտերի անցումային փուլերը, դրանք 12, 24, 36, 48, 60, 72 տարեկան այդ շրջափուլերն են, այո, նրանց համար այդ տաղանդները դրսևորելու մեծ հնարավորություններ կլինի հենց այդ տարիքների, այդ տարիքում, այդ ժամանակահատվածում։ Հաջորդը 4 թիվը, 4 թիվը գտնում է ուրանի ազդեցության տակ, ինչպես գիտեք, ուրանը կարող է բերել անկանխատեսելի իրավիճակներ, անսպասելի իրավիճակներ և փոփոխություններ մարդու կյանքում, և ուրանը այսպես շատ հետաքրքիր, նա քանի որ հանդիսանում է, այո, բարձագույն նյարդային համակարգի գործունեությունն էլ է գտնվում նրա ազդեցության տակ, և նաև նրա ազդեցության տակ գտնվող մարդիկ այսպես պահի տակ նրանց մոտ կարող է փայլատակման իրավիճակներ լինեն, և Էվրիկա բառը հենց այստեղ է ասված, լավագույն գյուտարարները, գիտնականները, որոնք կապված են նորագույն տեխնոլոգիաների հետ, այո, IT ոլորտի մասնագետները կարող են գտնվել 4 թվի ազդեցության տակ, թրթրոցների տակ, բայց 4 այսպիսի մի խնդիր կա, որ նա տանում է փակուղի, եթե մարդը շատ խորանում է որոշակի գործերում, շատ այդ փաստերի, այդ գիտությունների, այդ ուսումնասիրությունների արդյունքում նա կարող է մտնել փակուղի, եւ այդ կուտակած փորձով պետք է կիսվեք ձեր համախոհների, այդ գաղափարակիցների հետ, այո, որպեսզի ձեր այդ փորձը չկորի ոչ մի տեղ եւ չընկնեք փակուղու մեջ։ Եվ քանի որ ուրանը ունի իր փուլերը մարդու կյանքում, այն ամեն 21 տարի մեկ կարծես քննություն է վերցնում մարդկանցից, այո, մենք ունենք անցումային փուլ ուրանի հետ կապած, և նրանք ում հոգութիվը, այսինքն հոգութիվ կամ ծննդյան թվերի այդ հանրագումարը հանդիսանում է 4-ը, նրանց համար առավելապես կարևոր կլինեն 21, 42, 63 և 84 տարեկանը։ Եվ նամանավանդ նրանք, ովքեր 21 տարեկանում են, այդ հասունացման, այդ տարիներն են և երիտասարդությունն է, կախված նրանց մոլորակային դիրքավորումներից, եթե ուրան ունի բարդ մոլորակներ, ապա կընկնեն դժվար ճակատագրական իրավիճակների մեջ, և ուրանի էներգիան ուղղակի շատ դժվար է մարսելը և պահելը, ուստի հենց այդ տարիքում գտնվողները թող մի քիչ ավելի ուշադիր լինեն, որպեսզի կարողանան կանխել այդ փորձությունը, իսկ նրանք, ովքեր խելացի են, զբաղվում են գիտությամբ,
հենց IT այդ ոլորտը, ծրագրավորման ոլորտը, դեց աստղաբանության համար 42 և 63 տարեկան ավելի կարևոր է, նրանք, ովքեր կրկին ունեն 4 թիվը իրենց այդ թվերի հանրագումարում, անցումային թփուլերում կարող է ծանոթանան աստղաբանության հետ, 42 և 63 տարեկանն է, ուրանը հրաշալի մոլորակ է, նա ծիծաղեցնում է բոլորին, այո, բայց բերում է անդառնալի հետևանքներ, եթե դուք զգույշ չեք։ 5 թվանշանը կապված է Մերկուրի հետ, ինչպես գիտեք, Մերկուրին աստվածների սուրհանդակն է, նա միշտ առաջ է ընկնում, չնայած 28 աստիճանից չի կարող արեգակից անցնել, նա գնում է, հավաքում է ինֆորմացիան, քանի որ հանդիսանում է երկվորյակի ղեկավարը, ինֆորմացիան արագ հավաքում և ապա գալիս տեղաբաշխում է, բոլորին տեղեկացնում է լուրերի մասին։ 5 թվանշան չի սիրում հանգիստ նստել իր տեղում, անթաց շարժման մեջ է, այն երեխաները, որոնց մոտ, որոնց հոգու թիվը, այդ ճակատագրի թիվը 5 է, նրանց ծնողները պետք է նրանց միտքը զբաղեցեն, թող տանեն տարբեր խմբակների, որտեղ զարգացնում են նրանց մտածողությունը, այո, ինչ-որ հաշպարտներ կան, մենտալ մտածողության տարբեր խմբակներ կան, անալիտիկ մտածողությունը անպայման թող նրանց մոտ զարգացնեն, քանի որ Մերկուրին հանդիսանում է կույսի կենդանակերպի ղեկավարը, դրական այդ որակներից Մերկուրը, որ նրանք բավականին ինտելեկտուալ մարդիկ են, նրանց մոտ այո զարգացած է ինտելեկտը, խոսքը, բայց բացասական հակումներից սիրելի հայրենակիցներ, նրանց մոտ կարող է այսպես երևալ այո շատախոսություն, բամբասկոտություն, նաև քանի որ Մերկուրին նաև ձեռքերն է, նրանք հնարավոր է հակում ունենան գողության, եթե ծնողները նկատեն իրենց երեխաների մոտ այդպիսի բացասական հակումներ, ուրեմն իմացեք, որ դա այո 5-ի և Մերկուրու բացասական որակներ են, նա մանավանդ եթե երեխան ծնվել է երկվորյակի ազդեցության տակ, աղեղնավոր երկվորյակ, այո ձուկ, ձկներն էլ նրանք գիտեք, որ կարող են իրականությունից փախչել և խնդիրներ կարող է լինել, ուստի զարգացրեք ձեր երեխայի մտածողությունը, հետևեք, որ նա կարողանա կառավարել իր միտքը, իր խոսքը, իր ձեռքերը և շարժումները, լավագույն միջնորդներն են 5-ի ազդեցության տակ, լավագույն բրոկերներն են, նրանք շատ հեշտ կարողանում են լեզու գտնել իրենց շրջապատի մարդկանց հետ։ Ահա, հաջորդը 6 թիվն է, 6 թիվը կապված է Վեներայի հետ, միավորում է, ինչ է, 2 անգամ 3-ն է, չէ, 2 թիվը գտնում է լուսնի ազդեցության տակ, 3 թիվը գտնում է Յուպիտերի ազդեցության տակ, և ահա բավականին շատ կարող են լինել զգացմունքները, մարդիկ կարող են էմոցիոնալ լինել, նրանք անընդհատ կձգտեն ներդաշնակության, կոմֆորտի, այո դրական ազդեցությունն է Վեներայի, գեղեցիկ գնումների, գեղեցիկ ճաշակով հագնվելուն, բայց վեցը իր թրթերների շրջանակներում նաև այսպես պարտադրում է, այո պարտադրում է, որ մարդը իր մեջ պետք է զարգացնի աշխատասիրություն, միայն Վեներայի դրական այդ որակներով, դրական թրթիրներով այսպես սնվել է և օգտագործել է ճիշտ չի, համբերատարություն, նրանք պետք է իրենց մոտ զարգացնեն ձեռքի աշխատանք, այո 6-ը, եթե մարդը ծնվել է 6 թվի ազդեցության տակ և նա ծնվել է նաև կույսի կենդանակերպի ազդեցության տակ, ուրեմն նրանք կարող են լինել լավագույն բուժաշխատողները, նրանք հոգ պետք է տանեն շրջապատի մասին, այո Վեներայի դրական էներգիան պետք է իրենք այսպես անշահախնդիր, այո անշահախնդրոլ են, նաև ամբողջ էությամբ նվիրվեն իրենց աշխատանքին, իհարկե չմոռանան իրենց եսը և չշահագործվեն։ Եվ այստեղ դիտարկում եմ, այո, որ Վեներան շատ դրական հատկություններ ունի, բայց 6 թիվի թրթերներով երբեմն տանում է բծախնդրության, թող մի քիչ ուշադիր լինեն, այդ չափից ուշադրությունը, բծախնդրությունը կարող է նրանց խանգարել, հենց չկարողանան գտնել աշխատանք, այո, բայց ձեր երեխաների մեջ նաև զարգացրեք աշխատասիրություն, վերջապես աշխատանքը գեղեցկացնում է մարդուն։ Սիրելի հայրենակիցներ, կրկին ցանկանում եմ հիշեցնել, թե ինչպես պետք է հաշվեք
Հենց այսօրվա օրինակով կրկին կրկնեմ, այսօր 36-րդ ամիս 2022 թվական, 30 0-ն չենք հաշվում, 3-ին գումարում ենք 6, գումարում ենք 2, հա, արանքի 0-ն չեն գումարում եւ նա ազդեցություն չունի, նորից գումարում ենք 2 եւ 2։ Եվ այդ թվերի հանրագումարը ստանում ենք 15, իսկ այդ քանի որ 15-ը գերադաս թիվ չի, 11, 22, 33 եւ 44 չի, ուստի մենք պետք է ստանանք ելակետային թիվ, եւ հենց այդ ելակետային թիվը 6-ն է, որի մասին հենց խոսում ենք հաղորդման ամենասկզբում։ Հաջորդ թիվը 7 թիվն է, 7 թիվը գտնվում է Նեպտունի ազդեցության տակ։ Այդ թվի թրթռոցներով ծնված մարդիկ, նրանք տեսնում են անտեսանելին։ Այո, Նեպտունը, քանի որ մշուշ է, տեսանելի չէ։ Լավագույն հոգեբանները, միստիկները, աստղաբանները, հոգևոր բարձր զարգացում ունեցող մարդիկ, նույնիսկ այնտեղ գիտեք երաժիշտները, արվեստագետները, որոնք ապրում են բարձրագույն այդ արվեստի թրթիրներով, այդ էներգիաներով, այո, նրանց հոգու թիվը շատ, այսպես հաշվեց, համարյա միշտ 7 է լինում։ Ես շատ եմ սիրում այդ թիվը, այն հովանավորում է շատ տաղանդավոր աստղաբանների, հոգեբանների, միստիկների, բայց 7 թիվը այսպիսի մի բացասական որակ ունի, այդ թրթրի ազդեցության տակ ծնվող, այդ թվի ազդեցության տակ ծնված մարդիկ, նրանք լինում բավականին խորամանկ։ Պետք է ուշադրել, այո, որքան դրական հակումներ է տալիս, որքան դրական հնարավորություններ է տալիս նաև բացասական այդ գծերից, այո, երբեմն ստախոսություն, ինչու, որովհետև նշեմ, որ կրկին Նեպտունի ազդեցության տակ է գտնվում, իսկ Նեպտունը, քանի որ իրականությունից կտրում է, նրանք, ովքեր չեն զբաղվում իրենց հոգևորով, իրենց կարող են տալ արբեցողությանը, այո, եւ իրենց կտրեն իրականությունից թմրանյութերի, ալկոհոլի այդ ազդեցությամբ, այո, եւ իրականությունը ճիշտ չներկայացնելու, որի արդյունքում նրանք կարող են նաեւ տարվել ստախոսությամբ։ Հաջորդ հետաքրքիր թիվը, այո, 8-ն է։ Եվ եթե դուք նկատել եք, շատ հաջողակ մարդկանց հեռախոսահամարներում և ավտոմեքենայի այդ մագնիսի, հա, այդ համարներում տեղադրված են 8 թվերը։ Այո, հարգելի, սիրելի հայրենակիցներ, 8 թիվը դա բիզնեսի ֆինանսական հաջողությունների թիվն է։ Եվ պետք է ուշադրին լինեք, պետք է նաև թվագիտությունը համադրեք աստղաբանության հետ, որպեսզի տեսնեք, թե ձեր երեխայի տաղանդները կամ հենց ձեր տաղանդները որտեղ են արտահայտված, որտեղից դուք կարող եք ֆինանսներ, ֆինանսական օգուտներ քաղել։ Եթե օրինակ դուք ունեք մոլորակներ կարիճի կենթանակերպում դրական, ապա դուք կարող եք այդ ֆինանսական հաջողությունները ստանալ ձեր ժառանգության միջոցով, այո, կարող են ֆինանսական որոշակի դրական ներդրումներ անեք, այո, եթե առուցի կենթանակերպում ունեք մոլորակներ, դա ուղղակի բախտը կարող է ձեր ժպտալ, նվերներ տար տարբեր ձևերով կամ ուղղակի ճիշտ բիզնես ղեկավարեք, առուցը դա թանկարժեք իրերի, ադամանդ, ոսկի, նույնիսկ երեխաների հետ կապված հարցում, նրանք ում հոգու թիվը 8 է, կարող են լինել լավագույն ուսուցիչները եւ կարող են ղեկավարել մանկապարտեզներ, դպրոցներ, կախված դրանից, այո, 8-ի բիզնես է, բայց նաեւ դա տաղանդներ է, թե որտեղից մարդը կարող է վաստակել գումարներ։ Եթե ցուլի կենթանակերպում մոլորակներ կան, ապա մարդը կարող է գյուղատնտեսությունից, այդտեղ տնտեսության տարբեր ոլորտներից, հենց էլի բանկերը կարող են տարբեր, այդ 8-ը կարող է արտահայտվել նաև, եթե ջրհոսի կենթանակերպն է կամ մարդիկ ունեն դրական դիրքավորումներ ուրանի հետ եւ նաև ուրան Սատուրնի հետ, մարդիկ կարող են այդ ամենը ձեռք բերել օնլայն այդ տարբեր հարթակների միջոցով, մեդիատիրույթում, հեռուստատեսություն, ռադիո եւ մնացած այլ սոցկայքերը։ Եվ 8-ը թիվը գտնվում է Սատուրնի ազդեցության ներքո։ Սատուրնը պահանջում է համբերություն եւ կարգապահություն։ Եվ նրանք, ովքեր ցանկանում են այս կյանքում հաջողությունների հասնել, ֆինանսական որոշակի
ռեսուրսներ ունենան, այո, պետք է լինեն համբերատար, լինեն կարգապահ եւ կամաց հետագա պլանների մշակման հերթականության արդյունքում հասնեն հաջողությունների։ Այո, այս թիվը, քանի որ Սատուրնի ազդեցության տակ է, շատ կարևոր է այն մարդկանց համար, ովքեր կգտնվեն 14, 15, 29, 30, 44, 45, 59, 60 և 74, 75 տարեկան այդ փուլերում, տարիքային փուլերում, և եթե դուք կրում եք ձեր մեջ 8 թիվը, պետք է այդ ժամանակահատվածում լինեք մաքսիմալ ուշադիր, պահեք կարգ ու կանոնը և երբեք չխափեք տիեզերքին, որտև Սատուրնը արդար դատավորն է և շատ դատավորներ հենց առաջնորդվում են Սատուրնի էներգիաներով։ Վերջին թիվը, մնացիրելի հայրենակիցներ, 9 թիվը։ 9 թիվը գտնում է Մարսի ազդեցության ներքո, և ինչպես գիտեք, միանիշ թվերի ավարտման թիվն է, 9 ամեն ինչի ավարտն է, մարդուն տանում է կատարելության։ Այո, մարդիկ պետք է ձգտեն ամեն հարցում լինել կատարյալ։ Եվ քանի որ 9-ը գտնում է Մարսի ազդեցության ներքո, շատերը Մարսի էներգիայով այսպես բարակված կձգտեն խիզախության, որպիսի փրկեն, որպիսի պաշտպանեն իրենց հարազատներին, իրենց շրջապատը, և այսպիսի կարևոր մի առանձնահատկություն, շատերը 9-ը թվի ազդեցության տակ չեն ցանկանալ վերջացնել, Մարսին չի անում, չի ցանկանում, չէ խոյի ղեկավարն է, տարբեր գործեր է սկսում և չի սիրում ավարտել։ Նրանք, ովքեր ծնվել են 9 թվի թրթիրներով, պետք է ավարտին հարցնեք ձեր գործը, դա ձեր ծրագիրն է, որտեղ դուք գտնվում եք միանիշ թվերի ավարտման այդ կիզակետում վերջում, և պետք է հասնեք կատարելության։ Իհարկե չպիտի թողնեք ձեր խիզախությունը, ձեր չափից դուրս բարիություն նվիրվածությունը չպետք է զուգորդվի ձեր անձի, ձեր ինքնության անտեսմամբ, և նրանք պետք է հրաժարվեն հնից, այդ թրթիրներով, 9 թրթիրներով ապրող մարդիկ, անօգտակարից, քանի որ վերջանում է, այո, բաց թողնեն 5-ը և փնտրեն նոր ուղիներ, նոր ճանապարհներ իրենց զարգացման համար, օգտագործեն Մարսի դրական էներգիան։ Սիրելի հայրենակիցներ, թվերի մասին այսքանը, որքան հնարավոր էր, կապեցի թվերը մոլորակների հետ։ Կարծում եմ ձեզ համար հետաքրքիր կլինի, և դուք կարող եք ուղղակի հաշվել և տեսնել, ինչ է տալիս թվերը և ձեզ, և ձեր մտերիմներին, և ձեր երեխաներին։ Եվ սիրելի հայրենակիցներ, կրկին շնորհակալություն, որ դիտում եք մեր հաղորդումները, բավականին բարձր են դիտումները, անպայման բաժանորդագրվեք, որտեղ որքան որ բարձր են դիտումները, կցանկանայի, որ այդքան էլ լինեն բաժանորդագրվողներ, դե իհարկե զանգակի վրա անպայման սեղմեք, որ ձեզ գա զգուշացում, որ մեր հերթական հաղորդումն է, և մեկնաբանություններում գրեք ձեր հոգու թիվը։ Եվ արդյոք համընկնում է ձեր հոգու թվի մեկնաբանությունները ձեր ապրած, ձեր էության հետ։ Այո, շատ հետաքրքիր է։ Դե ինչ, ցտեսություն, սպասում եմ ձեզ հաջորդ շաբաթ։